نحن الآن في منتجع جرموك السياحي، ويمنا الرسام الأرمني المشهور الأستاذ الفنان هايك شهبازيان. أحد السائحات قالت أريد يرسمني. طبعا هذا الفنان يقعد الشخص أمامه خلال 10 إلى 15 دقيقة ويرسم الشخصية. أوكي، فنعرفكم احنا عليه اذا احد يريد بعدين يتصور بالمستقبل يحضر الى جيرمو ويتصل به مباشره. سيلون اخشكاتشا وغاكي مع بروبلمكا بس اللي كان مش تابنا Գնա երկի, ես էտ արձը կլուծ։ Հավոր։ Հա, գնա։ Կես, նայում եմ մի աչքով, ժպտում ես կասկածով, Kashum ko kalvatskov Kes kanchum en panelu Asirekne Petkom bon Ashkerov yura hatuk Kes as tum matum u inceles vanakum No war parov ko Sirte certis et kapem Yaro jam yes kes vonts khapem Shunche chunches et kapem Ko sirov aprem Կյանքդ կյանքիս հետ կապեմ, քո անուշ բույրով արփեմ, շունչը չնչիս հետ կապեմ, քո անմար սիրով ապրեմ, սիրտը սրտիս հետ կապեմ, յարո ջան ես քեզ ոնց խաբեմ, շունչը չնչիս հետ կապեմ, քո սիրով ապրեմ, կյանքդ կյանքիս հետ կապեմ, քո անուշ բույրով արփեմ, շունչը չնչիս հետ կապեմ, քո սիրով ապրեմ, շատ սրտեր ես դու կոտրել Ուշեղ մեկին փնտրել, բայց ինձ են սենց ընտրել Շատ, շատերն են նախանցում, ինձ քո տեսքի հարցում Բայց չեն գտում լուծում Աչքերով յուրահատուկ, քեզ ես դու մատնում Ինձ հետ ես պատրաստվում Նոր օրվանքո Սիրտը ես սրտիս հետ կապեմ, յարո ջան ես քեզ ոնց խաբեմ Շունչը չնչիս հետ կապեմ, քո սիրով ապրեմ Կյանքդ կյանքիս հետ կապեմ, քո անուշ բույրով արփեմ Շունչը չնչիս հետ կապեմ, քո անմար սիրով ապրեմ Սիրտը սրտիս հետ կապեմ, յարո ջան ես քեզ ոնց խաբեմ Շունչը չնչիս հետ կապեմ, քո սիրով ապրեմ Կյանքդ կյանքիս հետ կապեմ, քո անուշ բույրով արփեմ Շունչը չնչիս հետ կապեմ Սիրտը սրտիս հետ կապեմ, յարո ջան ես քեզ ոնց խաբեմ